Ոչ նրանց հողահանդակներն են մերինից շատ, ոչ նրանց տարածքներն են անհամեմատ ավելի լավը, քան մերն է։ Այսինքն տարածքի արդյունավետ կառավարման դեպքում ես վստահ եմ, որ մենք ի վիճակ ենք ոչ միայն կերակրել, այլ որակյալ կյանք ու նորմալ կենսամակարդակ ապահովել անհամեմատ ավելի մեծ թվով բնակության համար, քան այդ 3 միլիոնն է։ Մակը 7 միլիարդերորդ բնակչի լույս աշխարհ գալով խորհրդանշական ահազանգ է հնչեցնում, ինչպես մոլորակի ռեսուրսներն արդյունավետ օգտագործել, խուսափել բնապահպանական խնդիրներից ու էներգիան խնայողաբար օգտագործել։ Եթե մենք փորձենք 7 միլիարդ մարդ ուսուսի կանգնեցնել որևէ մի տարածքում, այդ 7 միլիարդ մարդը կզբաղեցնեն Լոս Անջելեսի պես քաղաքի չափ տարածք ընդամենը։ Պատկերացրեք, մենք ինչքան մեծ տարածք ունենք այս մոլորակի վրա, որպեսզի մենք կարողանանք տեղավորել 7 միլիարդը եւ ավելին։ Այսինքն խնդիրը ոչ թե տարածքներն են, այլ ռեսուրսների օգտագործումը։ Ինչքան էֆեկտիվ մենք կարող ենք դառնալ եւ ինչքան էֆեկտիվ մենք կարող ենք լինել այդ ռեսուրսների օգտագործման համար, որպեսզի դիմակայենք այն մարտահրավերին, որը բերում է 7 միլիարդանոց աշխարհը։ Մակի հայաստանյան գրասենյակը 7 միլիարդանոց աշխարհի մարտահրավերին պատասխանել է։ Գրասենյակի տանիքին տեղադրել է արևային էներգիա ստանալու սարքավորում, ահազանգելով, որ անհրաժեշտ է արդյունավետ օգտագործել էներգիան։ Բնակչության աճից բխող խնդիրներին հնարավոր է դիմակայել, ճիշտ ռազմավարությունը պետք, որքան շուտ լինի այն, այնքան լավ։ Սարերի հետևում չէ 2025 թվականը, կանխատեսվում է, որ մոլորակի բնակչությունը հենց այդ թվականին կհատի 8 միլիարդի սահմանը։ Արմինե Պետրոսյան, Արման Ղարիբյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Վաղը մարտահամարից ուշացածներին հաշվառելու վերջին օրն է։ Եթե ձեզ հաշվարարներ չեն այցելել, այդ մասին անպայման տեղյակ պահեք ազգային վիճակագրական ծառայությանը։ Այդ կառույցի մարտահամարի վարչության հեռախոսահամարներն են 010-22-91-65, 22-91-34 և 22-91-49։ Եվ մեր վերջին պատմությունը, ազգային դասի առակության առանձնահատկությունները, հայ ծնողները իրենց երեխաների դասի առակությունը վստահում են մուլտֆիլմերի ագրեսիվ հերոսներին։ Հոգեբաններն ու մանկավարժները մեղմ ասած չեն ողջունում նրանց, ովքեր երեխաներին նստեցնում են հեռուստաէկրանների առջև, որպեսզի իրենք հանգիստ զբաղվեն տնային գործերով։ Փոքրիկները ընդունակում են էկրանի ամենակարողների ագրեսիվ վարքը, իսկ մեծահասակներն էլ որքան էլ տարօրինակ է հիանում նրանցով։ Իրենց երեխաներին անչափ սիրող ծնողներին հոգեբանները հիշեցնում են 18-րդ Արի շվեցարացի մեծ մանկավարժ Պեստալոցի խորուրդը. Երեխային մի համեմատեք ուրիշի հետ, նրան համեմատեք հենց իր հետ։ Ո՞վ քեզ խփի, Պոլիս։ 10 հատ իրան խփի, խիղճ չմնացավ երբեք։ Ագրեսիան կարող եմ ասել գալիս է մուլտֆիլմերից։ Ինչպես դաստիարակել երեխային, որ նա չդառնա ագրեսիվ ու կռվազան, սակայն մյուս կողմից էլ չլինի փափկասուն ու չափից դուրս նրբակենցաղ։ Պայմանավորված հասարակական գիտակցության մակարդակով ու շատ այլ գործոններով ծնողները հաճախ երեխային ներարկում են հակամանկավարժական սովորություններ։ Օրինակ դեռևս 1-2 տարեկան թոթովախոս երեխային, որը նոր-նոր է սկսում բարերի անսահման աշխարհ մուտք գործել, տարբեր հիշոցներ ու նույնիսկ հայհոյանքներ են սովորեցնում ծանոթ բարեկամների մոտ հպարտանալով կրկնել տալու համար։ Որոշներն էլ երեխային ծխել սովորեցնում կամ երեխայի մատը թաթախում են օղու բաժակի մեջ, իմանալով, որ մատը երեխան բերանն է տանում։ Պարտավոր է դասիրակելու երեխային տղա միշտ պետք է հիշեցնել, որ ինքը տղա է, որ ինքը տղամարդ է, մեծանալու է տղամարդ, որ նա պետք է լինի ջենտլմեն։ Ոչ մի ծնող իր երեխայի վատը չի ուզում, կատարելով երեխաների բոլոր քմահաճույքներն ու հանդուրժելով կամակորությունները, ծնողներն ակամա իրենց երեխաներին դարձնում են եսասեր, ագրեսիվ, իսկ նրանց դեռահասության տարիքում զարմացած բողոքում, որ երեխան իրենց այլևս չի ենթարկվում։ Ոմանք էլ երեխային դասերակելու իրենց կարևոր պարտականությունը թողնում են մուլտֆիլմի հերոսների ուսերին։ Շատերն էլ կարծում են, թե հասնում են իրենց նպատակին, երբ կոնֆետով կամ կաշարքի այլ տեսակներով են դասերը պատրաստել տալիս։ Եթե այսօր կատարեցինք քմահաճույքների մի մասը, ենթադրենք, 50%-ը, վաղ երեխան պահանջելու է կատարել քմահաճույքի 100%-ը։ Քեզ համար այս ինչ կանեմ, որ դու դասը սովորես։ Հաջորդ անգամ երեխայի համար, եթե ծնողը ինչ-որ նույն բան անի, երեխան միևնույնն է չի սովորելու դասը, պահանջելու է ավելին։ Ուրեմն դա ամենասխալ դաստիարակությունն է։ Ընտրեն, ինչ կարելի է ցուցադրել երեխաների համար, ինչ կարելի է այսօր ներկայացնել հեռուստատեսությամբ, որ ալիքը բացում եմ, հիասթափվում եմ։ Դպրոցից գալիս եմ տուն,
մուլտֆիլմ է դիտում, հիմնականում Ռենջերների Սպայդերմենի մուլտֆիլմը։ Ամեն ինչ սկսվեց Ձմեր պապին ուղված փոքրիկ Գուրգենի նամակից։ Ձմեր պապի ջան, գիտեմ, որ դու ինձ չես կարող դարձնել հզոր ռենջեր, դու միայն երեխաների խաղալիքներ ես նվիրում, խնդրում եմ ինձ նվիրի ռենջերի թուրը։ Թեև ուրիշի նամակները չի կարելի կարդալ, ծնողները սակայն իմացան Գուրգենի ամանորյա երազանքի մասին։ Թուրը ստանալուց հետո ծննդյանօրն էլ Սպայդերմենի զգեստ խնդրեց։ Կարճ ժամանակից Գուրգենն արդեն ուներ ռենջերներ և Սպայդերմեն մուլտֆիլմերի հերոսների բոլոր պարագաները։ Ում ես ավելի շատ սիրում, մայրիկիդ թե հայրիկիդ, հակադաստիարակչական հարցին էլ պատասխանում էր ռենջերներին և Սպայդերմենին։ Մայրը որոշեց արգելել տղային մուլտֆիլմը դիտել, տղան ավելի ագրեսիվացավ։ Մի օր 5 րոպեով դուրս եկա տնից, իրան ասեցի՝ «Սպասի Գուկ ջան, գնում եմ հաց առնեմ ու գամ»։ Դե եկա, տեսնեմ երեխան չկա, գոռում եմ, մեկ էլ սառնարանի ձայն լսեցի, սառնարին դուռը բացեցի և տեսա, որ սառնարանում է Գուկ։ Ասի, Գուկ ջան, ինչ ես անում։ Ասեց, սառցե ռենջեր եմ խաղում։ Համար ու երկարատև ջանքերի գնով Լիաննային հաջողվեց տղային դուրս բերել մուլտֆիլմի ազդեցությունից, մանկական զինանոցն ամբողջությամբ թաքցրեց և սկսեց հաճախակի հեքիաթներ ընթերցել տղայի համար։ Իմ խնդրանքն է ծնողներին, այդքան ագրեսիվ դիսկերը ձեռք բերելու կամ մուլտֆիլմերը դիտելու փոխարեն ավելի լավ է օգտվեն մեր տիկնիկային թատրոններից, գնեն իրեն երեխաների համար հետաքրքրաշարժ հեքիաթներ։ Գաղտնիք չէ, որ ագրեսիվ հերոսները բացասաբար են ազդում երեխաների հոգեբանության վրա, սերմանելով բռնություն ու դաժանություն։ Դերևս ԱԺ համակարգ չձևավորած երեխան այդ առումով ամենախոցելին է։ Եվ հերոսներ են դարձվում, չգիտես ինչու, հանցագործները, ագրեսիվ ուժ կրող մարդիկ, ովքեր որ իրենց ուժը կիրառում են ոչ բարի նպատակներով։ Եվ սա պրոպագանդվում է մեր հասարակությունում։ Չավո բարի միշտ հակասության և կռվի մեջ են լինելու, այսպես նաև մուլտֆիլմերում, հեքիաթներում և իրական կյանքում։ Եվ որքան էլ չարը գլուխ բարձրացնի բարին։ Երեխայի հերոսները պետք է լինեն ոչ թե Վինքսն, Նարուտոն և Սարմարթը, այլ ինչպես հեշտակն է հուշում, ծնողի լավ օրինակը առաջնային։ Մարիաննա Հակոբյան, Հարություն Վարդանյան, Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։ Առաջին լրատվականի Կիրակ Նորյան էր, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն և ամենայն բարի։